Կերամ ամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր, 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամ ամարացի։ Սրանք երեխո համար են, այս երեխեն մեզ հելա առողջ չա պետք։ Դու ինչ մտածես իր ասասներիս մասին։ Բարսա։ Ուրեմն ես քեզ մի քանի ժամ եմ տալիս, որ մտածես, բայց հիշի, ընդամենը մի քանի ժամ։ Ես կեզ սպասում եմ, Լորա։ Ինչին ես սպասում։ Պատասխանիդ եմ սպասում, իմ հետ ես թե չէ։ Բայց ես չգիտեմ քո պլանների մասին։ Լավ, ինձ ուշադիր լսի, Լորա։ Ես ուզում եմ երեխու հետ հաստատ խրի միջոցով Ժաննայից իմ փողերը ստանամ։ Ու վերջում Ժաննային իրագործած հանցանքների համար բան ուղարկեմ, այսինքն ինչ է ստացվում, որ ես կվերականգնեմ արդարությունը, իսկ ամուսնու թալանողներից մեկը կստանա իր արժանի պատիժը։ Բայց դու էլ ես դրանց մասնակից եղել։ Ես այդ ժամանակ ամուսնու չեմ ճանաչել, Լաուրա։ Ու բացի այդ մի մոռացի, որ այդ ամեն ինչ եղել է Ժաննայի ու Լուսավոքի օրս նախաձեռնությամբ։ Ես զարմանում եմ, թե դու ինչ ունես մտածելու։ Չէ՞ որ դու ինձ միանալով դու կվերականգնես արդարությունը։ Արդարություն գոյություն չունի։ Ես երբեք չեմ կարող վերադարձնել իմ ամուսնուն ու աղջկաս։ Ես քո ասածները չեմ հասկանում։ Իսկ եթե ասեմ, ես քո հետ չեմ, ի՞նչ ա լինելու այդ ժամանակ։ Ում հետ։ Իմ։ Գիտես ինչ, դու հիմա իմ պլանների մասին ամեն ինչ գիտես, այսինքն գրեթե ամեն ինչ, ու ես քեզ դրա համար չեմ կարա բաց թողնում։ Պարզ, դու ինձ կվերացնես, հա։ Լավ, իսկ վերջում ինչ ես մտադիրանել երեխային, վերադարձնելու ես Ժաննային։ Ես չգիտեմ, թե վերջում ինչ կլինի, դրա համար էլ հիմա այդ հարցի չեմ կարա պատասխանել։ Ես քեզ վերջին անգամ եմ հարցնում, դու իմ հետ ես թե չէ։ Բայց մի պայմանով։ Ասա, լսում եմ պայմանդ։ Ես հասկանում եմ, որ դու շանտաժի միջոցով ուզում ես տիրանաս այդ գիշատիչի փողերին, բայց լավ իմացիր, Ժաննան առանց երեխայի ու առանց փաստաթղթերի քեզ գրոշ անգամ չի տա։ Ինձ մենակ մի բան ա պետք, որ այդ տականքները երբեք, երբեք չտեսնեն իրանց երեխային։ Եթե դենց ա պետք, ուրեմն նենց կանենք, որ չեն տեսնի։ Պայմանավորվեցինք։ Դե։
Ներսարի տղեսը։ Մանջան, մենակներն եմ բերել։ Բայց դու առայժմ մենակ վերջ կենաս, նա։ Մամ, ամլացում ես։ Շկտրություն մի դարձնում։ Ոչ չի դարձնեմ, մամ։ Կարին անակել է։ Չէ, բայց ճանապարին ասեց շուտով ստեղ կլինի։ Մամ, տղես։ Վերջ, մամջան, վերջ, մամջան, միլացը, գիտեմ դժվարա, շատ դժվարա, մամ, բայց կարևոր էն է, որ մենք միասին ենք, հասկանում ես։ Ես գիտեմ, որ Ժաննան է դեկել, ինչ է ասում։ Առանձնապես բան չեր ասում, մամ, ուզում էր, որ եկել է ինձ տեսնի։ Նանանում են ճանմը, որ ես իրան որպես մայր ընդունեմ, բայց այդ շատ դժվար է, այդ իմ ուժերից վերը, մամ, չեմ կարը ես անեմ, չեմ կարը, մամ, կը չի հասկանում ենք, չեմ կարը, Ժաննան չի իմ մայրը, ես իրան որպես մայր չեմ ընդունեմ, դետես ինձ տղես։ Չի համար, մամջան, ինչի համար ներեմ, որ ինձ փոքր ժամանակվանից վերցրել պահել ես, հա, մամ։ Դես կան ժամանակ ես չեմ նկատել, որ իմ ու Կարինայի մեջ ինչ-որ տարբերություն դնես, ես երբեք դա չեմ նկատել, մամ։ Այդ այս։ Մարկ, խնդրում եմ ոչ մի բար չասես։ Կարինա, եթե դու մյուս անգամ առանց զգուշացնելու տնից գնացել ես… Չէ, Մարկ, խոսք եմ տալիս, էլ նման բան չի կրկնվի։ Ամեն անգամ նույն բանն ես ասում, բայց… Արինա, դու մտացում ես, որ մենք անհանգստանում ենք։ Կներ ես, մամ… Ամի զուրա, կարն է դու մեկը, անունող էլի ես ոչ մի բանել, չես հասկանում։ Մարկ, գիտեմ, որ ես ահավոր եմ, գիտեմ, բայց ես ես շատ եմ սիրում, Մարկ… Խնդրում եմ ներ իրից, շատ եմ խնդրում, Մարկ, ես ես շատ եմ սիրում։
Ուրա է պատրաստ, հեսա գալիս եմ։ Ես գիտեմ, որ շատ ուշա, բայց ի՞նչ անեմ, որ կարտոֆիլը չվարվեր, երկրորդ անգամ ստիպված չի լինի պատրաստել։ Ոչինչ։ Որոշել եմ համեղ պատրաստել սովորեմ, որ մամայից զարմացնեմ։ Ճիշտ է, միշտ իմ մոտ չի ստացվել, հիմնականում կիսաֆաբրիկատներ եմ օգտագործել։ Առաջին քայլն արդեն արված է, կարևորը ցանկությունը։ Դե փորձի վահել, չեմ համբերում, փորձի դես ոնց է ստացվել։ Շատ լավ, 5 ժամը պատրաստում ես, ոնց կարող է լավ չլինի։ Դու ինչի՞ չես փորձում։ Ես վախենում եմ։ Լավ, փորձում եմ։ Մյուս անգամ ավելի լավ կստացվի։ Կարող է բաղադրատոմսների սխալ գրել։ Բայց այդքան էլ վատ չի։ Մի քիչ աղի էր, մի քիչ ոնց որ վառված էր, կեսն էլ ոնց որ չէր եղել։ Բայց այդ կարևոր չի։ Ես չեմ ուզում, որ դու նեղվես։ Ինձ պետք չի քո պատրաստացը։ Ես քեզ սենց եմ սիրում։ Վայ, ես անպայման պատրաստել կսովորեմ։ Կսովորեմ, որ մամատ ինձ ընդունի։ Ասեց, որ այս երկորը նկարը կբերեն երեխայի։ Մի ինչ նկար։ Ծննդատան արված նկարը։ Հա։ Այն նկարը, որի հետևից գնացել էինք ու։ Չեմ հավատում, որ մենք այդքան մոտ ենք մեր տղային, ոչ մի բան չկարողացանք անել նոր։ Ոչ մի բան։ Նորեն, ինքդ քեզ տանջելը ոչ մի բան չես փոխի։ Տեսնես ուր է հիմա մեր տղան։ Նորե, քո ես էմոցիաները, դու նաև փոքրիկին ես փոխանց։ Ես կբացեմ։ Նարինե, Հաս, մարը վերի խեկճան։ Մարև Նարինե ճան, նարաճարի համը։ Նարե ճան, իմացել եմ ձեզ հետ կատարվածի մասին, այսինքն վերջին կատարվածի մասին։ Մարջան, ուղակի չգիտեմ ինչ ասեմ։ Ճիշտ է, ես ձեր կողքին չեմ, բայց ամբողջ օրը աղոթում եմ ձեզ համար, Նարե ճան։ Գիտենք, Նարինե ջան, գիտենք։ Նարինե, դու չես ուզում առաջվա նման մեր հետ ստանում ապրես, է։ Ճիշտ ասած, ինչ եկել ես, անընդհատ ուզում եմ ասեմ, բայց չի ստացվում։ Մարգ ջան, մի քանի օրից նորից
հետ եմ գնալու Ռուսաստան։ Եղբորս 60-ամյակն է, խոստացել եմ անպայման ներկա լինեմ։ Նարինը որ գնաք էլ հետ չեք գալու։ Նարե ջան, չգիտեմ, չգիտեմ, Աստծուց առաջ ընկնենք։ Լսել եմ, նոնա սկսել է քայլել։ Հա, դեռ նորմալ չի կարողանում քայլել։ Հիմա հենակներով ա քայլում, բայց օրվա մեծ մասը պարկած անցկացնում։ Հիմա արդյուն է։ Ես գնամ նոնայի մոտ, հա, դու մնա, Մարկ ջան, դու մնա Նարեի մոտ, ես ինքս, ինքս գնամ։ Հենակները տամ, մի քիչ էլ հենակներով փորձի քայլել։ Չէ, չէ, հիմա չէ։ Ուշ։ Նունա, նունա աղջիկս, ոնց էի սպասում այս պահին։ Ուրախությունից բարևն էլ մոռացա։ Երեխայի պես նորից եմ սովորում քայլել։ Տեսնում ես Նարին է ինչ առաջ ընթաց կա մամայի մոտ։ Կարինա, ուզում եմ նստել։ Լավ, լավ։ Ինքան երկար եմ պատկած եղել, որ շատ եմ դժվարանում քայլել։ Երևի երկար ժամանակ կպահանջվի, մինչև առաջվա նման նորից քայլեմ։ Մամ ջան, ինչքան ժամանակ էլ որ պետք լինի, ես միշտ քո կողքին եմ։ Ապրես։ Կարինա, դու նա մեզ համար սուր չաբեր։ Ես սուր չեմ ուզում։ Լավ, ես էլ կխմեմ։ Հա՞։ Լավ, արագ կպատրաստեմ, 5 րոպեից պատրաստ կլինի։ Պարզվում է, ընդամենը 5 րոպե ժամանակ ունենք։ Իսկ ինձ համար ժամանակը վաղուց կանգ առել։ Նունա ջան, ինչի համար ես անհանգիստ, հա՞։ Իսկ ինչ անեմ, Նարինե, ինչ անեմ։ Խոսի Ժաննայի հետ, խոսի։ Դու պատկերացնում ես ինչ տեղի կունենա։ Չէ, դա բացառված է։ Չէ, Նունա, այդպես չի լինի, այդպես չի լինի։ Ես մի ուրիշ բան եմ մտածել։ Ինչ։ Ուզում եմ Մարկի հետ խոսել, ուզում եմ իրան ասել, բայց այնպես, որ միայն ինքը իմանա։ Հետո, իսկ Ժաննան։ Նունա ջան, ես հասկանում եմ, թե դու ինչից ես վախեմ, բայց այդ քո վախի պատճառով շատ հնարավոր է, որ դու ավելի մեծ սխալներ թույլ տաս։ Չէ, Նարինե, ես գիտեմ ինչ եմ անում, ուղղակի հիմա այս համար ահավոր դժվար է։ Ես միայն վախենում եմ, Մարկը ինձ չի հասկանում։ Դրանից ես միայն վախենում։ Չէ, դու լավ գիտես, թե ես ամենաշատ ինչից եմ վախենում։ Նարեն, առանց ասելու արդեն պատրաստել էր սուրճը։ Ինձ մնում էր միայն բերելը։
Լիան ջան, տեղ ես քնում։ Հա, տատ ջան։ Գնա մամայիս մոտ։ Տատ, բայց երեխուն հանկարծ չասեք, որ գնում եմ մամայի մոտ, որտեղ մենք իրեն խաբել ենք, ասել ենք իբր գնում եմ աշխատանքի։ Հա? Հանգիստ տեղի բալես։ Հանգիստ տեղի։ Մաման չի գալիս, դու ես գնում, հա։ Խնդրում եմ էլի, տատ, մի նեղացի։ Գիտես, ավելի լավ է ես գնամ։ Ճիշտ ես անում, բալես։ Ինչ Հակոբիկը ասել է, որ Զինա տատիկին ավելի շատ է սիրում։ Զինան իր տեղը չի գտնում։ Շարից փորձանքից հեռու։ Ոնց որ ասում եմ։ Գնա, բալես։ Հա, տատ ջան։ Լավ, ես գնում եմ, հա։ Ա, Լիան։ Լիան ջան։ Լիան։ Ին որ Զինային ասել եմ, որ Ալան իր սրճարանը նորից հետ է բերում։ Բալես, Զինան որ հարցնի, կասես, որ տենց խոսակցություն կա, հա։ Ինձ սուտասան չհանես, բալես։ Տատ, ինչի համար ես տենց բան ասել։ Ինչ ասել։ Լավ եմ արել։ Ուֆ։ Այն օրը կանգներ էր, աղբոր մոտ մեծ-մեծ խոսում էր։ Ես էլ ասեցի։ Զինային հենց տենց էլ պետք է։ Լավ, տատ ջան։ Ահա ինքը բարևես, Լիան ջան։ Հա, տատ ջան, անպայման։ Մամայի մոտ ես գնում, Լիան ջան։ Հա, գնում մամայիս մոտ։ Իմ կողմից մեծ մեծ բարևներ կփոխանցես։ Անպայման։ Դե լավ, գնացի ես։ Ալան երևի իր սրճարանի գործերով զբաղված, դրաման էլ չի կարողանում գալ։ Ինչ։ Հա։ Ալան երբ է բացելու իր սրճարանը։ Չէ, լսել եմ Ալան շատ համեղ տորթեր է պատրաստում, այ հենց աշխատացնեց գնալու են փորձելու իր ֆիրմայի տորթերը։ Հա։ Հա։ Ալլաս շատ լավ ձեռք ունի։ Հա։ Ինչի Ռուբենը չի կապնվում իմ հետ, հա։ Չնայած ոնց կապնվի, Արամը առանց կողպեք ինձ փակի տակ ա պահում։ Կնոջն մորն էր գլխիս պահակ ա կարգել։ Ես պիտի ելք գտնեմ։ Ելք, քանի դեռ Ռուբենը ամեն ինչ չի փչացրել։ Ռոզան, ինձ տուն ա պետք։ Տուն։ Տուն։ Վարձով կամ առնելով։ Չէ, ես հավես չունեմ այդ արկվաճարքի հետ։ Ավելի լավ է վարձով լինի։ Հա, ինձ տուն ա պետք։ Փաստորեն ուզում ես ասել, որ իմ տանը չես ուզում ապրել։ Աչքդ լուս, Ռոզան, գնում եմ քո տանից, ուրախացի։ Ժաննա, հերիքա, հեգնանքով խոսես։ Իմիջայլոց ես քեզ վատ չեմ վերաբերվել։ Իսկ Արամը տեղյական։ Չէ։ Չես կարծում, որ արժեր տեղյակ պահել։ Ինչի համար, թույլտվություն ստանալու համար։ Հիմա ինձ օգնելու ես, տուն գտնեմ, հա։ Ինձ չուր բրոկերների հեռախոսների համարներ են պետք։ Սպասի։ Ոնց որ թերթում կա։ Ժաննա, ինչ ա պատահել, ինչ ես ուզում գնալ։ Ազատությունը լավ բան ա, Ռուզան, ովով ես դա շատ լավ գիտեմ, ես շատ երկար տարիներ եմ զրկված եղել այդ հաճույքից։ Համել ինչ վատ ա, որ Ռուզան, ես կգնամ քո շունչներ կբացվի, իմն էլ կբացվի։
Թե չէ սենց ոնց կլինի, ոչ դու ես կարողանում տնից դուրս գաս, ոչ ես, հա? Գնամ թերթնա։ Չապես, խոսես նոնա հոգնել եմ ստերիցը, ասա ուր է իմ երեխեն։ Ինչ տականք ես դու Ժաննա, ինչ տականք, դու ոնց ես կարող, դու ոնց կարողացա նորածին երեխու առևանգել։ Լսի, ես չեմ եկել ստեղ, որ վիրավորանքներդ լսեմ։ Բանտ ես գնալ, իշի դու բանտ ես գնալ։ Ավես որ նոնա, ես բանից պարզվում, դու տեղյակ էլ չէիր, հան նոնա, որ քո երեխեն ամուսնացավ։ Հեյ, ինչ ստոնես դու Ժաննա։ Լսիր, ես քեզ բան եմ ասում, եթե ես քո աղջկան չխնայեցի թորանդ, հաստատ չեմ խնայի խոսավեր չապես։ Գիտես ինչ եք ես այսքան ժամանակ ոչինչ չեմ ասել։ Որովդև ես չի ուսում, որ քո երեխեն իմանա, որ քո պեստոր մայր ունի, որ քո երեխեն տարապի։ Հերի կապիլի սոպա ես, հաշկացի դու կինես, ինձ էլ իմ որդին ապետք, ուր է իմ տղեն, ասա եթե թորանդ կյանքը տանկակո համար, ուր է իմ երեխեն, շատ մոտա, շատ մոտա, ես եմ վերսել քո երեխուն, ես եմ մեծացրել քո երեխուն։
Համա։ Բալես, որտեղ ես։ Ես ժամին ուր պիտի լինեմ օֆիսում։ Ինչ ա եղել։ Դե ինչ պիտի լինի։ Ժաննան որոշել ա գնալ մեր տանից։ Ինքն ա ասել։ Հա։ Արդեն վարձով տուն ա փնտրում։ Լավ, ես հենց հիմա գալիս եմ։ Գամ տերեմ ինչի ա տենց հանկարծակի որոշում ընդունեմ։ Ասաց հա տեղ չգնա մինչև գա։ Լավ։ Լավ, Բալես։ Նկատում ես, Մարկ, մեր փոքրիկ օրորի մեծանում։ Այն օրը գիտես ինչ եմ մտածել։ Մտածում եմ, որ այսքան ժամանակ է, մենք երբեք չենք հարցրել, թե երեխուս սեռը ինչ է։ Բայց որ մյուս անգամ գնանք, անպայման կհարցնենք։ Չէ, ես չեմ ուզում ոչինչ իմանալ։ Երբ իմանում ես սեռը, կորցնելուց հետո շատ ավելի դժվար է լինում։ Նորել նման բան չի լինել։ Մարկ, ես արդեն մի երեխա կորցրել եմ, մեր տղային գողացել եմ, միայն ես փոքրիկն եմ, որ կարող եմ հիմա պաշտպանել, բայց ես շատ վախենում եմ։ Վերջնարը, լավ, էլ չեմ հարցնի, եթե չես ուզում։ Ծնվելուց հետո նոր կիմանամ, տղային գողացել թե աղջիկ։ Մա։ Մա։ Մամ, ինչի ես մենակ վերկացել։ Նորա Կարինան։ Հենակները էլ ինչի համար են, եթե ռոպե մեկ պիտի ձեզ կանչ։ Այ։ Դուր, դուր ինձ։ Նստի մոտ։ Զգուշ։ Զգուշ։ Մամ, սեղանից հետո մենակ վերջ չկենաս, հավ։ Կարինան ինչա քեզ թողել։ Մարկ, մենք պիտի խոսենք։ Մամ, ուզում ես ես ձեզ մենակ թողնամ։ Հանար է։ Մամ։ Լավ, ես ներքև մնամ։ Ինչի ուզեցիր, որ նարեն գնա։ Ահա, շատ լավ, ես իր ժաննից տեղ կլինեմ, ահա, էլա։ Ժաննա։ Ռոզան, ես լինում եմ, ես համարյատուն գտել եմ։ Ամենայն դեպս ինչ էլ որ լինի, ես էլ չեմ վերադառնա։ Ոնց որ մեր մոտ բերդում են ասում, բարի ազատում։ Չէ, Ժաննա, համբերի, Արամը ուր որակը հասնի։ Արդեն տեղ ես հասցրել։ Ապրես, Ռուզան, ուրեմն առավել ևս պետք է արագացնեմ, որ Արամը չհասնի։ Այդ երեխան խնդրեց, որ քեզ փոխանցեմ, անպայման սպասես։ Ռուզան, Արամին ասա թող ինձ հանգիստ թողնի, լավ։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, ամեն ինչի համար եմ շնորհակալ, Ռուզան, բայց իմ գնալու ժամանակը հասել է, հաջողություն։ Ժաննա։ Ժաննա։ Մամ ջան, նահանգերծերուն ես քեզ չեմ հասկանում, ես քանի օր անընդհատ ասում ես, որ դու մեղավոր ես, կասես ինչ ես այդ վիճակում։ Մարկ, ես այսքան օր ուզում եմ քո հետ խոսալ, բայց կամ ինչ-որ մեկն ա գալիս, անընդհատ ինչ-որ մի պատճառ ա լինում։ Գիտեմ, ես եմ այդ պատճառները ման գալիս, որովհետև իրականում ես
Ուղղակի համարձակություն չեմ ունենում քո հետ խոսալու համար։ Մամ ջան, խնդրում եմ, էլի միանգամից ասա, թե չէ ես արդեն սկսում եմ ահավոր բաներ մտածել։ Մարկ, միչև ասել է, ես ուզում եմ դու իմանաս, որ ամեն ինչ այսպես չէ դասավորվի, եթե ինձ վրա մահափորձ չկատարվեր, ու ես չկորցնեի խոսալու ունակությունը։ Մամ, միանգամից ասա, էլի։ Մարկ, Մարկ, դու Ժաննայի տղան չես։ Մարկ, դու իմ տղան ես։ Իրա տղեն եմ, մամ, չէ, Ժաննա, խապելա։ Չէ, բայց դու այսքան ժամանակ չէիր լռի, հաստատ դու չէիր լռի, չէ, մամ, մամ, ես ինչ խաղա, մամ, ես ինչ խաղա, կբացատրես հասկանա, բացատրի հասկանա, ինչ խաղա։ Ես կբացատրեմ, հա, Մարկ։ Եթե մի ռոպե ձգես, ես արդեն խելագար բացատրի տեստ եմ։ Մարկ, այն օրը, երբ ինձ վրա կրակեցին, դրանից առաջ ես իմացա, որ երեխուն առևանգել է։ Առաջի մարդը, ում վրա ես կասկածեցի, դա Ժաննան էր, որովհետև մենակ նա կարող է տենց բան անել, Մարկ։ Ժաննան ինձ շատ է սպառնում, Մարկ, որ ձեզ ինչ-որ մի վնաս կհասցնի, եթե ես իր որդու մասին որևէ տեղեկություն չհայտնեմ։ Հետո, մամ, հետո։ Դե հետո էլ, երբ իմացա, որ երեխուն գողացել են, Մարկ, ես ինձ լրիվ կորցրեցի, ես զանգեցի Ժաննային ու ասեցի, որ գիտեմ, որ ինքն է արել, որքան էլ զարմանալի թվա, բայց Ժաննան չհերքեց դա, Մարկ։ Լսի, մարդիկ չեմ փոխվում, իսկ եթե քո աչքին մարան փոխվել, ուրեմն ձևացումը։ Լրի մերեխու նման եք ձեզ պահում։ Ես մարային չեմ փոխվում, ու ավելին ասեմ, նոր տարում ինքը ես տանն լինելու, բայց որպես իմ հին։ Ի՞նչ։ Այն արե հոգնեցի է, պարկած Մարկանց, մամ, ես ահավոր անհանգստանում եմ Մարկի համար։ Ինչի մասին եք խոսել, ինչ ես ասել, որ հիմա Մարկը այս վիճակում է։ Ռոքանո, հալո, Աննա, 79-546, ես ես չեմ լսում, ինչ եք ասում։ Սրանք սաղ կգցես կամպյուտը։ Ուզում ես վարհան, բանդիպենք։